Բարև ձեզ, դուք դիտում եք Հորիզոնը։ Պաշտպանության նախարարը այցելել է մարտական հերթապահություն իրականացնող զորամասի ստորաբաժանումներից մեկի տեղակայման վայր, մասնակցել անձնակազմի մարտական դիրքեր ճանապարհելու արարողության և անվտանգ ծառայություն մաղթել, վստահեցնելով, որ նախարարությունը ջանք չի խնայելու զինվորական ծառայության մարտական հերթապահության գրման զինծառայողների սոցիալական պայմանները բարելավելու համար։ Մենք պետք է արժանապատիվ կերպով մշտապես պատրաստ լինենք պաշտպանել մեր հայրենիքի ամեն միլիմետրը։ Ձեզնից լավ այդ ամենը ոչ ոք չի կարող պատկերացնել, քանզի հենց դուք եք այն առաջամարտիկները, ովքեր ամենօրյա անքուն հերթապահությամբ իրականացնում այս պատվավոր առաքելությունը և կոչումը։ Ես ուզում եմ ձեզ հաջողություն մաղթել, համփորձանք հերթապահություն մաղթել և ասել, որ մենք ձեր թիկունքում ենք, ձեր թիկունքը ամուր է և վստահ եմ, որ դուք էլ ձեր հերթին ամուր եք պահելու մեր հայրենիքի ձեզ վստահված սահմանի հատվածը։ Շնորհակալ եմ։ Միացյալ Նահանգների 69 ներկայացուցիչներից բաղկացած երկուսակցական խումբը Կոնգրեսի հայկական անձնախմբի հիմնադիր համանախագահ Ֆրենկ Փալունի գլխավորությամբ դարձյալ կոչ արել դադարեցնել ռազմական օգնությունը Ադրբեջանին և 150 միլիոն դոլարի օգնություն ուղարկել Արցախին ու Հայաստանին։ Կոչը ուղղված է պետական արտաքին գործառությունների գծով հատկացումների ենթահանձնաժողովին, որը արդեն սկսել է ֆինանսական տարվա նախագծի մշակումը։ Նամակը ներառում է հետևյալ բյուջետային պահանջները. 100 միլիոն դոլար Հայաստանին անվտանգության, տնտեսական կառավարման և օրենքի գերակայության աջակցության համար, 50 միլիոն դոլար Արցախին տրամադրելու համապարփակ աջակցության ռազմավարություն և աջակցելու Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությանը վերակառուցման և վերաբնակեցման ջանքերին, ինչպես նաև հավելյալ 2 միլիոն դոլար մարդասիրական ականաձերծման համար։ Ադրբեջանին Ամերիկայի Միացյալ Նահանգների ռազմական և անվտանգության բոլոր օգնության դադարեցումը և պետքարտուղարության գնահատումը ադրբեջանական պաշտոնյաների դեմ հնարավոր պատժամիջոցների վերաբերյալ, որոնք բացահայտվել են, որ աջակցել են մարդու իրավունքների խախտումներին և ռազմական հանցագործություններին։ Ռուսաստանի արտաքին գործերի նախարարության պաշտոնական ներկայացուցիչ Մարիա Զախարովան հայտարարել է, որ իրենց իրոք մտահոգում է Լեռնային Ղարաբաղում միջադեպերի թևև թշնամական ռետորաբանության աճը, նաև Լաչինի միջանցքի շուրջ իրավիճակը կարգավորելու համար փոխզիջումներ փնտրելու կողմերի անպատրաստ լինելը։ Նրա խոսքերով խաղաղ գործընթացին այլընտրանք չկա, դրանում իրենք վճռական են։ Ադրբեջանն ու Հայաստանը շուտով կարող են խաղաղության համաձայնության հասնել, ասել է Միացյալ Նահանգների պետքարտուղարը, ելույթ ունենալով Սենատի արտաքին հարաբերությունների հանձնաժողովում կայացած լսումներին։ Բլինքենի հայտարարությունները տարբեր կերպ են ընկալել Մոսկվայում և Բաքվում, թեմայի շուրջ զրուցել ենք Արտյոմ Մերկանյանի հետ։ Արտյոմ, Բլինքենի ասացի մեջ որևէ նորություն կա՞։ Նշեմ, որ այս ամենը տեղի է ունենում միջնորդի դերի համար շարունակվող այդ մրցակցության վերաբերյալ լարվածության ֆոնին, հա, և Երևանը փորձում է շարունակել խաղալ երկու հարթակներում, և բրուսելյան, և մոսկովյան, և պատահական չէ, որ նույն այն օրը, երբ Մոսկվայում շարունակվում էին բանակցությունները Միրզոյանի և Լավրովի միջև, Նիկոլ Փաշինյանը հեռախոսազրույց է ունեցել Բլինքենի հետ։ Եվ պատահական չէ նաև այն, որ Բլինքենը փաստորեն ձգտում է ասել ավելին, քան Լավրովը, հաշվի առնելով այն, որ երկու շաբթի օրը ձեռք է բերվել համաձայնություն Մոսկովյան հարթակում արտգործնախարարների մակարդակով բանակցություններ շարունակելու մասին։ Այսինքն Մոսկվան այդ իմաստով առավելություն ունի, քանի որ բրուսելյան հարթակում բանակցությունները վերսկսելու մասին կարծես թե խոսք չկա։ Դե բրուսելյանը ասած պայմանական արևմտյան հարթակ, եվրոպական ամերիկյան հարթակում։ Այդ իմաստով Բլինքենը ձգտում է ասել ավելին, քան Լավրովը, ուշադրություն գրավելու համար։ Եվ իրեն կարծես թե հաջողվում է։ Եթե Լավրովը ընդամենը կոչ է անում կողմերին վերադառնալ բանակցությունների սեղան, ապա Բլինքենը խոստովանում է, որ անձամբ է աշխատել խաղաղ համաձայնագրի տեքստի նախագծի վրա և որ իրատեսական է համարում այդ համաձայնագրի տեքստի վերաբերյալ կոնկրետ համաձայնության գալը։
կարևոր շեշտադրումներում տարբերություն կա Լավրովի եւ Բլինքենի։ Եթե Լավրովը խուսափում է այսպես հասեական գնահատականներից, երբ խոսում է Լաչինի միջանցքի բացման մասին, հայտարելով, որ երկու կողմերն էլ պետք է հետևեն Եռակողմ համաձայնագրի տեքստի պահանջներին, ապա Բլինքենը շատ հստակ արտահայտվում է ասելով, որ անձամբ է ճնշում գործադրում Ադրբեջանի իշխանությունների վրա միջանցքի Լաչինի միջանցքը բացելու համար։ Հետաքրքիր է, որ Լավրովը հետևելով Իլհամ Ալիևի կոչին կամ խնդրանքին այլևս չի օգտագործում Լեռնային Ղարաբաղ բառակապակցությունը, ասում է միայն Ղարաբաղ, ինչպես ադրբեջանցիներն են պահանջում։ Բլինքենը հստակ խոսում է Լեռնային Ղարաբաղի մասին։ Ավելին, Լավրովը անգամ Ղարաբաղի հայեր բառակապակցությունը չի օգտագործում, գերադասելով ասել Ղարաբաղցիներ, այսա կարծեմ արդեն նորություն է։ Մինչդեռ Բլինքենը ասում է ավելին, ընդելով, որ խաղաղ համաձայնագիրը անգամ պետք է պաշտպանի, մեջբերում եմ Լեռնային Ղարաբաղի հայերի իրավունքները, ինչը կարծում եմ չի տեղավորվում ադրբեջանցիների պատկերացրածի մեջ։ Բայց մյուս կողմից, ի տարբերություն Լավրովի, ով գոնե հետագայում պատկերացնում է Ղարաբաղի կարգավիճակի մասին խոսելու հնարավորություն, Բլինքենը այդ ամենի մասին ընդհանրապես լռում է։ Ամեն դեպքում կարծում եմ շատ գոհ պետք է լինեն Բաքվում Բլինքենի հայտարարություններից։ Քանի որ շատ գոհ չեն, հավանաբար չեն էլ ձգտում մեկնաբանել, համենայն դեպս Բաքվի մամուլը այսպես չի մեկնաբանել այս Բլինքենի հայտարարությունը, ընդամենը ձեր արցանագրելով փաստերը եւ մեջբերելով նրա խոսքերը։ Փոխարենը հաճույքով մեկնաբանում են այն անձին, ում հարցին պատասխանելիս է Բլինքենը ասել այդ ամենը։ Խոսքը սենատոր Բոբ Մենենդեսի մասին է։ Նրան ադրբեջանական մամուլը անվանում է ոչ այլ կերպ, քան Մենենդես Արսլանյան։ Հիշեցնեմ, Արսլանյանը Մենենդեսի տիկնոջ ազգանունն է, իսկ նրա հետևողականությունը այս հարցում ադրբեջանական մամուլը բացատրում է իբր հայերի կողմից ֆինանսավորվելու հանգամանքով։ Իսկ Մոսկվան, ինչպես միշտ, խանդով է վերաբերվում։ Իհարկե, մանավանդ հաշվի առնելով այն իմ հիշատակած փաստը, որ հենց Լավրով Միրզոյան բանակցությունների օրը տեղի ունեցավ Փաշինյան-Բլինքեն հեռախոզասրույցը, այսօր արգորս նախարարի նախարարության ներկայացիչ Մարիա Զախարովային տվել են հարցը, թե ինչպես են արտգործ նախարարությունում վերաբերվում եւ գնահատում Բլինքենի հայտարարությունները։ Զախարովան ասել է, որ անգամ մեկնաբանելու անհրաժեշտություն չկա, քանի որ չկա մեկնաբանելու որևէ առարկա։ Այ երբ կլինի գործընթաց, այդ ժամանակ կմեկնաբանեմ, ասել է Զախարովան։ Բայց փոխարենը հաճույքով մեկնաբանել է Միացյալ Նահանգների եւ Եվրոպական կառույցների միջնորդ լինելու ձգտումը, հայտարարելով, որ հենց մեջբերում եմ, հենց իրենք հայտնվեցին, լրջագույն խնդիրներ առաջացան, իրենց կոնստրուկտիվ դերի մասին վկայող որևէ փաստ չկա, ասել է Զախարովան։ Շնորհակալություն արդյոք։ Այսօր ժամը 11:19-ին Եվրոպայի Ադրբեջանի Իսմայել քաղաքից 22 կիլոմետր հյուսիս-արևելք ընկած հատվածում օջախի 10 կիլոմետր խորությամբ 4.6 մագնիտուդով 6 բարուժ գնությամբ երկրաշարժ է գրանցվել։ Ցնցումները նաև Արցախում են զգացվել, մինչև 3 բարուժ գնությամբ, հավերացությունների մասին տվյալներ չեն հաղորդվել։ Պետական եկամուտների կոմիտեն բացահայտել է կապարակնիկների միտումնավոր խախտման դեպք։ Մանրամասները տեսանյութում։ Հաստատության մակարդակով երևում է, որ արանքներ կան, այսինքն սա համադրում ենք այս մեր տեղում առած նկարի հետ, այստեղ ավելի մեծ ավտոմեքենաներ երևում, այստեղ բարձրացության մակարդակը տեսեք ինչ ցած է։ Մեղրի անցակետ ժամանած Բեռնատարը ըստ փաստաթղթերի Իրանի Իսլամական Հանրապետությունից Հայաստանի Հանրապետություն պետք է ներգրեր սպիտակ ցեմենտ։ Համապատասխան Մաքսային հսկողությունից հետո տեղադրվել են Մաքսային կապարականիկներ ու Բեռնատարը Մեղրիից տեղափոխվել է նշանակման Մաքսային մարմին, ՊԵԿ Երևանի Մաքսային Սպասարկման Կենտրոն Մաքսատուն Վարչության Այլյանս Տերմինալ։ Տրանսպորտային միջոցը նախնական զոման ենթարկվելով պարզ է դարձել, որ տրանսպորտային միջոցի վրա առկա կապարականիկները միտումնավոր խախտված են։ Մասնավորապես կապարականիկները բացվել են և առարկա քողարկելու համար սոսնձով ամրացվել են։
Բեռնատարի տեսազանման արդյունքում հայտնաբերվել է ավտոմեքենայի կիսակցորդի եւ կցորդի վրա։ Մաքսային մարմինների կողմից տեղադրված երկու ապահովման միջոցների միտումնավոր խախտման դեպք։ Մասնավորապես կապարակնիկները հեռացնելու նպատակով կտրել են դրանց մաս կազմող մետաղալարերը։ Այնուհետև արարքը կողարկելու նպատակով մետաղալարերը սոսնձի միջոցով կրկին ամրացրել են կապարակնիկներին։ Առաջացել են հիմնավոր կասկածներ, որ սահմանահատումից հետո մինչ ժամանակավոր պահպանման պահեստ հասնելը ավտոմեքենայում գտնվող ապրանքները փոխանինվել են այլ ապրանքներով։ Այլանս տերմինալում կիրառեցինք ռապիսկան սարք, որի արդյունքները համատեցինք մեղրի անցակետից ստացած արդյունքների հետ և պարզ դարձավ, որ տրանսպորտային միջոցում առկա ամբողջ բեռը փոխարինվել է այլ բեռով։ Տեղում կազմվել է մաքսային կանոնների խախտման արձանագրություն։ Մաքսային կարգավորման մասին Հայաստանի Հանրապետության օրենքի 306-րդ, 307-րդ և 308-րդ հոդվածի հատկանիշներով։ Հոդվածները ենթադրում են կապարակնիկների խախտում, առանց մաքսային մարմինների թույլտվության բեռների բեռնաթափման ու բարձման գործողություն և բեռների օտարում։ Դեպքին առնչվող նյութերն ուղարկվել են ՊԵԿ իրավաբանական վարչություն։ Պետական եկամուտների կոմիտեի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժին։ Առայժմ այսքանը, կհանդիպենք ժամը 18:00-ին։